Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Ազարյան, ձեր հետ համաձայն եմ, տուգանքը պետք է լինի այն միջոցը, որով տնտեսվարողը պետք է պատժվի, ոչ պատշաճ տնտեսվարման իրականացման համար, սա միանշանակ է։ Եվ այստեղ որից վեճ չկա, եւ երբ որ մենք խոսում ենք պատասխանատվության մասին, մենք մի հատ կարևոր բան ենք մոռանում։ Պատասխանատվության չափը կամ այդ պատժի չափը ոչ այնքան կարևոր է, որքան կարևոր է այդ պատժի անխուսափելիությունը։ Մենք պետք է ապահովենք անխուսափելիությունը, որովհետև այն հայտնի արտահայտությունը, որ մեր օրենքների խստությունը մենք կոմպենսացնում ենք դրան չկատարմամբ, որը ինքը լավ բանի չի հանգեցնելու։ Այս նախագիծը այս առումով չափազանց կարևոր է։ Անհրաժեշտ է, բայց ոչ ամբողջական, մենք օրինակ չենք անդրադառնում այն հարցին, իսկ եթե օրինակ պրեմիումի փոխարեն լստում է ռեգուլյար, չկա այս հարցի պատասխանը։ Քանակի հարցը լուծել ենք, որակի հարցը դեռ չենք լուծել։ Ես համաձայն չեմ Վահանակի հետ, Վահանակային տրամաբանության հետ, փորձեմ բացեմ ինչի, փոքրիկ օրինակ Խոջա Նասրեդինից, մեկ անգամ մի միջոցառման ժամանակ Խոջա Նասրեդինը ինչ-որ անդուր իրավիճակում է հայտում, կնոջ հետ որոշում է փախնել մեկ այլ գյուղ, տարիներ են ասում, ասում լավ, արի արդեն վերադառնանք, մեկա ոչ մեկ չի հիշում, ինչու՞ ցա։ Մի հատ տղա են տենում, ասում են, տղա ջան, դու քանի տարեկան ես, ասում չեմ հիշում, ասում ոնց ես հիշում, ասում հա, տնեցիք ասում է, որ ես ծնվել եմ այն տարին, երբ որ միջոցառման ժամանակ Խոջա Նասրեդինը շատ անհաջող եւ անդուր իրավիճակում հայտնվեց։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, կարող լինի իրավիճակ, որ այդ վանակը հայտնվի, վանակը մնա, մեկ, երկու օր տեսնեն մարդիկ, դրանից հետո սեփականատեր փոխվի, իրավիճակ փոխվի, այլ սուբյեկտ սկսի գործունեությունը իրականացնել, բայց տպավորությունը բացասական մնալու է։ Եվ որպես այդ իրավիճակից խուսափենք, մենք չպետք է ստիգմատիզացիա ենթարկենք մենք մեր տնտեսվարողին, մենք պարզապես պետք է ասենք, որ դու պատժվելու ես ամեն անգամ, երբ որ դու խախտում ես օրենքը։ Եվ պարոն Ասոյանի առաջարկած տարբերակը, որ լինի ստուգման միավոր, այն ինչ որ ես ասում էի, միջնադարից ես ավարտում եմ, մենք մերանցում ենք մեկա, պարոն Ռուբինյան, երկու վարկյան, այն ինչ ա եղել, երկու վարկյան ընդամենը, միջնադարյան այդ հացի չափի ստուգման օրինակը, օրինակ պարոն Ասոյան առաջարկում, ասում է, եկեք ամեն բենզալացակայանում թող լինի այդպիսի սարք, որով քաղաքացին կարա որոշի, ճիշտ է, թե ճիշտ չի, խապում են, թե չեն խապում, չստիգմատավորենք մեր տնտեսվարողին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արուսակ Ջուլհակյան։